Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Հարությունյան, այժմ բարձրագույն դատական խորհրդում դրամփակ ռեժիմով քննում է ձեր գործի վերանայման դիմումը։ Նախ, ինչպես է քա մեկնաբանում այն հանգամանքը, որ կրկին ձեզ թույլ չեն տալիս մասնակցել գործի քննությանը, թեև սահմանադրական դատարանը արդեն իսկ արձանագրել է ձեր իրավունքի խախտումը այդ առումով։ Տեսեք, ի տարբերություն նախկին դատավարության գործընթացների, այն ժամանակ պարզությունը կանում են նանում, որ կային օրենքով սահմանված ընթացակարգեր, որոնք բարձրագույն դատական խորհուրդը պարբերաբար ըստ ցանկությունների կամ ըստ անհրաժեշտության շրջանցում էր։ Տվյալ պահի գործընթացի բարդությունը կամ պարզությունը կանում են նանում, ավելի շատ բարդությունը, որ բարձրագույն դատական խորհուրդը առաջնորդվում է ընթացակարգերով, որոնք ուղղակի օրենքով նախատեսված չեն, դեռևս չգործող նորմատիվ ակտի հիման վրա են իրականացնում, ենթադրաբար իրականացնում այդ գործընթացները, որը որևէ մեկին հասանելի չէ, այդ գործընթացները ընդհանրապես կանխատեսելի չեն, թե իրենց համար, թե ինձ համար, ինչը բնականաբար հնարավոր կամայականությունների ի կանոնականությունը իրականացնելու ռիսկեր է պահունակում, իսկ պարզությունն էլ այս գործընթացի կանում է նրանում, որ արդեն իսկ պարզ է, թե ինչ որոշումներ են կայացվելու, արդյոք պատրաստվում են սահմանադրական դատարանի որոշման պատճառագրած խախտումները վերացնել, թե ոչ, իսկ արդյոք պատրաստվում են, թե ոչ, դա առերևույթ բխում է մասնավորապես արդարադատության նախարարի բարձրագույն դատական խորհրդին իմ միջնորդության կապակցությամբ ուղարկված պատասխանից, այն մասին, որ այս ռեժիմը, որը իրենք կիրառել են, դա դատական օրենսգրքի 156 ցուցիչ 1-րդ հոդվածն է, որը չի գործում մինչ այս պահը, իսկ չի գործում բարձրագույն դատական խորհրդի նաև անգործության պատճառով, մինչ օրս համապատասխան իրավական ակտ ընդունված չէ, դա նախարարը որակել է, որ այլևս սահմանադրական դատարանի մասնավորապես գործի քննության հրապարակայնությունը ապահովելու անհրաժեշտությունը առարկայազուրկ է։ Այսինքն մի կողմից, օրինակ, մասնավորապես բարձրագույն դատական խորհրդի նախագահ Անդրեասյանը ազգային ժողովում հունիսի 13-ին ելույթ ունենալիս հայտարարում է, որ ինքը ուրախ է, որ սահմանադրական դատարանը նման որոշում է կայացվել, դա ևս մեկ հնարավորություն է իրենց համար գործի վերանայումը իրականացնելու համար, բայց ստացվում է, երբ որ գործը արդեն իսկ պետք է դատական օրենսգրքի 157-րդ հոդվածի վարչական դատավարության օրենսգրքի համապատասխան վերանայման օրենքով նախատեսված կանոններով վերանայվել, վերջինս կիրառում են այնպիսի նորմեր, որոնք հնարավորություն չեն տալիս իրականացնել դռնբաց հրապարակային բանավոր դատավարություն, ինչով որ ուղղակիորեն ցույց են տալիս իրենց դիրքորոշումը սահմանադրական դատարանի որոշման պահանջները իրագործելու ցանկության բացակայության մասին, ինչ ինչպես նշեցի, փաստված է նաև արդարադատության նախարարի ԲԴԽ-ին հասցեագրված պատասխանում, այս գործընթացը, այս դատավարությունը մասնավորապես հրապարակայնությունը ապահովելու առումով համարելով առարկայազուրկ։ Մոտավորապես սա է։ Ինչն է, հա, իրենց մոտիվացիան, այսպես ասենք, ինչ խնդիր են իրենք լուծում, այսպես փակ դռների ետևում որոշումներ կայացնելով, հրապարակայնությունից ինչու են վախենում։ Ես նրանց մոտիվացիաները գնահատելու որևէ հնարավորություն չունեմ, այն կանխավարկածները, որոնք իրենք ոնցով իրենք են առաջնորդվում, ուղղակի ինձ հասանելի չեն, ուղղակի իմ տրամաբանության մեջ դա չի տեղավորվում, հետևաբար չեմ կարող որակումներ կամ մեկնաբանություններ տալ։ Հայտնի է, որ Կարեն Անդրեասյանը ինքնաբացարկ է հայտնել, նիստը պետք է նախագահի Արմեն Դանիելյանը։ Դուք նշել եք, որ բացարկի միջնորդությունը, բացարկի հիմքեր կան նաև խորհրդի մյուս անդամների վերաբերյալ, հատկապես որ մի մասը արդեն նախկինում մասնակցել է ձեր դատավարությանը, ինչ որ փակագծեր կբացեք այս առումով, ինչ հիմքեր են։ Հիմքեր, ինչպես դուք նշեցիք, մասնավորապես պայմանավորված են նախկինում նրանց կողմից կայացված որոշումներով, դա փաստարկված է սահմանադրական դատարանի որոշմամբ, մասնավորապես հարկ է նկատել, օրինակ, տեսեք, բարձրագույն դատական խորհուրդը վերջին 1-2 տարում դադարեցրեց
միշակ դատավորների լիազորություններ այն պատճառաբանությամբ, թե վերջիններս խախտել են անձանց սահմանադրական հիմնարար իրավունքներ եվրոպական դատանի որոշումների հիման վրա։ Նա ընդ որում 10 եւ ավելի տարի վաղեմություն ունեցող գործեր էին։ Հիմա ստացվում է մի իրավիճակ, որ այս նույն դատավորները կամ գիտնական անդամները, ովքեր որ հանդես են եկել իբրև թե դատավորներ, կատարել են դատավարական գործողություններ, ոնց արդյունքում խախտվել է անձի սահմանադրական իրավունքները, ինչ արձանագրված է սահմանադրական դատանի որոշումը։ Ուստեղ եթե գնահատելու լինենք, ապա արդյոք, եթե վերջիններից նկատմամբ ըստ իրենց դիտարկումների քաղաքապահական պատասխանության ենթարկելու հարց չի առաջանում, արդյոք առնվազն բացարկի հարց է ենթակա չէ քննարկման։ Սա այն մինիմալ հիմքն է, որը որ բացարկի միջնորդության հիմքում այդպիսի հնարավորություն են ձեռելու դեպքում կներկայացվի, իսկ հիմքերը դրանք բնականաբար շատ են, դա դատական նիստում համապատասխան պարզաբանումներ ստանալուց հետո կարող են միայն լիարժեքորեն իրացվել, ներկայացվել, մասնավորապես մեր տրամադրության տակ կան փաստեր, որ օրինակ բարձրագույն դատական խորհրդի անդամներից մեկը ենթադրաբար առանց ծանոթանալու է որոշումը ստորագրել, ընդհանրապես տեղյակ չի եղել, թե տեղ ինչ է գրված, կան տեղեկություններ, որ բարձրագույն դատական խորհրդի այս պահին գործող անդամներից մեկը իմ հասցեին կատարել է իրականությանը չհամապատասխանող հայտարարություններ, տեղեկություններ է տարածել իրականությանը չհամապատասխանող, նաև այս հանգամանքները, այս հարցերը պարզելուց հետո է, վերջինիս դիրքորոշումները լսելուց հետո է հնարավոր լիարժեք ներկայացնել ինքնաբացակի միջնորդությունները։ Նաև ոչ պակաս կարևոր է պարզել, հաստատապես պարզել բարձրագույն դատական խորհրդի անդամի, այն անդամի ինքնությունը, ով Կարեն Անդրեասյանի հետ դատական նիստում արգելում էր փաստաբաններին մուտք գործել դատական նիստերի դահլիճ կամ մասնակցում էր այդ խոսակցության, այսինքն հաստատապես տեղյակ էր եւ հանդիսանում էր այդ պահին Կարեն Անդրեասյանի զրուցակիցը։ Այն ժամանակ այդ արձանագրությունները դատական նիստերի որոշակի առումով հրապարակվել են, բայց այս պահին պաշտպանական կողմի, այսինքն մեր տրամադրության տակ կա այդ նույն այդ ձայնագրությունների ավելի որակյալ կամ այսպես ասած մշակված տարբերակները, որով առավել հստակ են դառնում այդ խոսակցությունների բովանդակությունը, եւ կոնկրետ ինքնությունը պարզելուց հետո է միայն կամ հաստատելուց որոշված դեպքում, հերքելու դեպքում է հնարավոր ներկայացնել կամ չներկայացնել ինքնաբացակի միջնորդություն։ Մոտավորապես սրանք էին։ Պարոն Հարությունյան, անդրադառնանք նաև վերջին շրջանում, հա, դատական համակարգում տիրող իրավիճակին, նախ ահմուկահարույց, այսպես չաթի արտահոսքի հետևանքով դատավորներ են հեռացվել համակարգից, ընդ որում իրենք ընկալվում էին որպես լավագույններից մեկը։ Այս արատավոր երևույթին, հա, ինչպես է անդրադառնում, ընդ որում ոչ պաշտոնապես հերքված լուրերով մասնակից, հա, չաթի մասնակից անձանցից մեկը հետագայում առաջ խաղացում է ունեցել ըստ չհերքված լուրերի։ Անշուշտ այն դատավորները, ում մասին խոսում եք, անշուշտ նրանք լավագույն դատավորներից էին, լավագույն իրավաբաններն են Հայաստանի, իսկ այն անձի մասին, ում մասին որ նշեցիք, որ առաջ խաղացում է ունեցել, ցավոք նա մասին նույն բանը չեմ կարող ասել։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում արդեն իսկ կա մի շարք գործեր դատավորների նկատմամբ կիրառված ուժերի լիազորությունների դադարեցման առումով։ Բարձրագույն դատական խորհուրդը որդեգրելով նման քաղաքականություն, հա, վարքագից, մտավախություն չունի, որ նոր հայցեր, նոր խախտումների հիմքով նոր գանգատներ կարող են ներկայացվել, չեն գիտակցում իրենց գործողությունների հետևանքները։ Ես ինչպես ասացի, ես նրանց շարժարիտներն ու տրամաբանությունը ինձ ուղղակի հասկանալի չի։ Ես չեմ կարող մեկնաբանել ուղղակի։ Չեմ կարող մեկնաբանել, թե ինչ շարժարիտներով են նման գործելակերպ ընդունում, ինչպես են այդպես վարվում, ես չեմ կարող, դա միայն ինձ թվում է իրենք կարող են ասել։ Իրանք էլ ասում են իրենց արտահայտած որոշումները, որ բոլորի համար պարզ է դառնում։ Չեմ կարող ասել։